շուրջ 2.5 միլիոն քառակուսի մետր ծավալով կապիտալ ու մասնակի ասֆալտապատման աշխատանքներ, այդ թվում շուրջ 30 փողոցների հիմնանորոգում, բազմաթիվ երկրորդական փողոցների, մայթերի ու բակային տարածքների ասֆալտապատում։ Սա Երևանի քաղաքապետարանի 2013 թվականի շինբարեկարգման ծրագրով իրականացվող ասֆալտապատման աշխատանքներն են, որոնք էապես գերազանցում են նախորդ տարվա ծավալները։ Հիմնանորոգվող փողոցներից մեկը Դավթաշեն վարչական շրջանի Եղվարդի խճուղին է։ Այստեղ աշխատանքների մեծ մասն արդեն ավարտվել է։ Ավելի քան 64,000 քառակուսի մետր ընդգրկող ճանապարհի հարթեցումից հետո կատարվում է երթևեկելի հատվածի ասֆալտբետոնե ծածկի հիմնանորոգում։ Նորոգվել են նաև անձրևատարերը, դիտահորերն ու մայթերը, փոխվել եզրաքարերը։ Այս ճանապարհի մասին խոսում էին դեռ խորհրդային տարիներին, սակայն իրականություն այն դառնալու է միայն հիմա։ Լենինգրադյան փողոցը Իսակովի պողոտային կապող նոր կառուցվող ավտոճանապարհը մայրաքաղաքում ընթացող ամենալայնածավալ ու կենսական նշանակություն ունեցող ճանապարհաշինական նախագծերից մեկն է։ Ճանապարհի կառուցումը մեկնարկել է դեռ նախորդ տարի։ Մայրաքաղաքի երթևեկության բեռնաթափման նպատակով կառուցվող 2.6 կիլոմետր երկարությամբ նոր ավտոմայրուղին ըստ նախագծի կունենա երկու ուղղություններով երթևեկելի երկու ական շերտ և շուրջ 1.9 կիլոմետր երկարությամբ ուղետարներ, մի կողմից միանալով Ծովակալի Սակովի պողոտային, իսկ մյուս կողմից Լենինգրադյան փողոցին։ Երկու հանգույցներում էլ ներկայում հարդարման աշխատանքներ են ընթանում։ Մայրաքաղաքում ընթացող ասֆալտապատման և ճանապարհաշինական աշխատանքներին տեղում ծանոթանալու նպատակով Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը անձամբ է շրջել շինհրապարակներում։ Իսակով Լենինգրադյան ճանապարհահատվածում քաղաքապետին նախաստատված նախագծի վրա ներկայացվել է աշխատանքների ներկա փուլը, որից հետո Տարոն Մարգարյանը շրջելով ճանապարհի ամբողջ երկայնքով տեղում հետևել ընթացող աշխատանքներին, մեկ անգամ ևս հանձնարարել ամենօրյա հսկողություն իրականացնել աշխատանքների որակի ապահովման ուղղությամբ։ Պատասխանատուները քաղաքապետին զեկուցել են, որ աշխատանքներն ընթանում են սահմանված ժամանակացույցի համաձայն և երկու հերթափոխով, ինչը թույլ կտա արագընթաց մայրուղին հնարավորին շուտ հանձնել շահագործման։ Ասֆալտապատման աշխատանքների ուղղությամբ հստակ շինարարներին և համապատասխան կազմակերպությունների առջև խնդիր է դրված, որ որակի համար ամբողջությամբ պատասխանատու են իրենք։ Պայմանագրում հստակ նշված է, որ 5 տարի պետք է սպասարկի այն կազմակերպությունը, ով այդ աշխատանքները իրականացրել է։ Իսկ Լենինգրադյան Իսակով ճանապարհի ուղղությամբ արդեն մոտ 70% աշխատանքները կատարված են։ Մեր նպատակն է, որ լինի որակյալ աշխատանք, որը ծառայի մեր երևանցիների համար, այս երկրորդ նպատակը, որ լինի նաև հարակից տարածքների բարեկարգման աշխատանքները, նաև քննարկվեցին բարեկարգման աշխատանքների ուղղությամբ, քանի որ նկատած կլինեք, բռոկման ցանցը ամբողջությամբ անցկացված է, մնում են այդ աշխատանքները սկսեն, և ես վստահ եմ, որ մի քանի ամիսներ հետո, երբ որ հանձնելու ենք մեր երևանցիներին, ոչ միայն կունենանք գեղեցիկ և որակյալ ճանապարհ, նաև կունենանք հարակից բարեկարգ տարածքներ։ Նշենք, որ Լենինգրադյան Իսակով ավտոմայրուղում զուգահեռ մայրաքաղաքի Քանաքեր Զեյթուն վարչական շրջանում կառուցվում է ևս մեկ՝ Ուլնեցի Ռուբինյանց ճանապարհը, որը ևս անշուշտ կնպաստի հարակից փողոցների, դրանով նաև մայրաքաղաքի երթևեկության բեռնաթափմանը։